դրանք ես ներկայացրեցի, եթե բացմանած ինչ-որ բան, ապա կփորձեմ անդրադառնալ հետո, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն նախարար, հաշվի առնելով ժամանակի սխությունը, ես տենց լայն արձագանք չեմ ունեմ, միայն երրորդ մասով ասեմ, ես ճիշտ հասկացա, որ պարգևատրումների մասով փոփոխություն չեն կակալում, այսինքն ես թիվը ինչ-որ նշված ասա չի փոփոխվելու, միայն այդ մասով արձագանք եք ու շարժենք։ Համենայն դեպս ներկայացված նախագիծը այնպիսին է, ինչպիսին որ կա, և առայժմ որևէ քննարկում, որևէ ուղղությամբ, որևէ փոփոխության, կարծում եմ, ժամանակավրեպ է։ Հարգելի գործընկերներ, քանի որ մենք ունենք ժամանակ մինչև 1:30 սկսելու է հաջորդ հանձնաժողովի հետ համատեղ նիստը, և ունենք նաև երկու զեկույց կենտրոնական բանկի նախագահի կողմից ներկայացվելիք, ես պիտի խնդրեմ պարզապես հարցերը շատ սեղմ ձևակերպել, և պարոն նախարար, պիտի խնդրեմ շատ սեղմ պատասխանեք դրանց հարցերի համար, գրանցում, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, Տիկին Սամսոնյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, աշխարհում համավարակ է, մենք պատերազմի մեջ ենք, կանխատեսումները տատանողական են, դուք ասում եք անորոշությունը մեծ է, և ես որքանով որ հասկացա, 2021 թվականի բյուջեի նախագիծը կազմվել է ձեր կանխատեսած լավագույն ցուցանիշների մասով, թե տնտեսական աճի և թե հնայի, բայց ինձ համար անհասկանալի մնաց, թե արդյոք կառավարությունը ունի ռազմավարական պատկերացում և գիտի, թե ինչպիսի վարքագիծ պիտի ցուցաբերի, եթե այդ կանխատեսումները լինեն ոչ թե լավագույնը լավը, այլ լինեն վատագույնը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Իհարկե ես փորձեցի մանրամասնել, թե ինչ տրամաբանությամբ են կանխատեսումները իրականացվել, և առանձին մանրամասն բաժնով նաև ներկայացրել ենք, թե ինչպիսի ռիսկեր են գնահատվում, որոնք առկա են անորոշության ներկա պայմաններում։ Իսկ եթե շեղման մասին է խոսքը, ինչպես այս պայմաններում մեզ հայտնի տեղեկատվությունից, այնպես էլ այդ ռիսկերից գնահատված էական շեղումների, այսինքն եթե խոսքը վերաբերում է նոր ցնցման մասին, որի մասին ոչ մեկս չգիտենք, և հետևաբար դրա չափի և տևողության մասին էլ չենք կարող դատողություն անել, ապա դրա հետ կապված շատ դժվար է այսօր բանաձև առաջարկել։ Տրամաբանությունը արձագանքի բավականին պարզ է, մենք պետք է նույն մոտեցումը կիրառենք, ինչ որ արել ենք 2020 թվականին, եթե պարզ դառնա, որ մեկ այլ ցնցման մասին է խոսքը, աստված մի արասցե, իհարկե, ամենայն դեպս ես հարցի ենթատեքստը այդպես հասկացա, որ եթե այդ ամեն ինչը տեղի չունենան, մենք ինչ պիտի անենք, մենք պիտի շարունակենք աշխատել և գտնել ճիշտ լուծումներ ձեր հետ միասին, այսինքն ինչ որ արել ենք այս տարի, եթե հանկարծ պարզվի, որ այնպիսի ցնցում է, որը լրացիչ փոփոխության անհրաժեշտություն է առաջացնում, մենք պետք է նախագծենք այդ նոր փոփոխությունը, ներկայացնենք ձեզ և համատեղ քննարկենք ու որոշումների գանք, այլ ցանկ միջոցառումների, որոնք կարելի լիներ այսօր թվարկել և ասել, որ եթե այսպես լինի, այսպես կանենք, այսպես լինի, այսպես կանենք, պարզապես բացակայում է, որտև այդ եթե այսպես լինին է բացակայում, եթե ճիշտ եմ հասկացել հարցը, շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Պարոն Ջանջուղազյան, ամբողջ խնդիրն այն է, որ կառավարությունը ունի վերաբաշխումներն իրականացնելու բացառիկ իրավասություն, ազգային ժողովը այլևս դրանում որևէ դերակատարում չունի, և ես չեմ հասկանում, թե ինչ է նշանակում, և դուք ասում եք, մենք միասին դա որոշենք։ Համենայն դեպս միջև այժմ որևէ վերաբաշխում անելիս դուք չեք եկել ազգային ժողով, որովհետև ձեզ տրվել է այդ բացառիկ հնարավորությունը չգալու ազգային ժողով։ Ես հարցը հասկացա, այդպես չի, Տիկին Սամսոնյան, բացառիկ իրավասություն կառավարությունը չունի, կառավարությանը տրվել է իրավասություն համավարակով պայմանավորված ծախսերի հետ կապված գերազանցել վերաբաշխումների համար բնականոն իրավիճակում նախատեսված չափը, եթե բնականոն իրավիճակում կառավարությանը վերապահված է լիազորություն 3% չափով ծախսերի վերաբաշխում իրականացնել, ապա այս դեպքում համավարակի և երկրորդ դեպքում արդեն հոկտեմբերին ընդունված ռազմական գործողությունների հանգամանքներով պայմանավորված կառավարությանը վերապահվել է լիազորություն այդ գործոններով պայմանավորված 3% գերազանցող չափով վերաբաշխում իրականացնել, բայց ոչ ամենևին բացառիկ, իսկ ազգային ժողովը որևէ բանով կաշկանդված չի նախաձեռնել բյուջետային քննարկում և բյուջեում իր պատկերացումները քննարկել և ըստ այդմ դրա նկատմամբ վերաբերմունք կարտահայտել։ Ես կարծում եմ, որ պետքա այդ տեսակետից հարցին նայել, մենք չունենք
ավելի շատ եւ այդպիսի տրամաբանություն էլ չկա ճիշտ ասած որևէ կարգավորման մեջ, որ այն 3%-ի վերաբաշխման դիազորության շրջանակում որևէ նախաձեռնությամբ կառավարությունը հանդես գա, որպեսզի ազգային ժողովը հավանություն տա իր լիազորության կառավարության լիազորության շրջանակում վերաբաշխում կատարելու ծրագրին։ Իսկ դրանից ավելի համար, եթե մենք ունենայինք եւ անսահմանափակ լիներ, մենք օրենքում փոփոխության նախաձեռնություն չէինք անին, որակի Տիկին Սամսոնյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Պոմբագրացյան համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան։ Կապտալ ծախսերի հետ կապված բյուջեի փոխհարաբերության ոսկե կանոնը 21 թվականին պահելը կարծում եմ ճիշտ կլինի, մասնավորապես ճանապարհների հետ կապված, ապացուցվեց, որ ճանապարհաշինության կարևորությունը այս ընթացքում էական էր եւ ինչ հնարավորություն ունենք կապտալ ծախսերի մեջ ճանապարհաշինության հատվածը մեծացնելու կամ ինչքան է նախատեսվում եւ արդյոք Երևան, Երաս, Գորիսի այս շարունակական ավտոճանապարհի վերանորոգումը, որ շատ կարևոր էր եւ ստրատեգիկ նշանակություն ունի, շարունակվելու է, որովհետեւ դրա մի մասն է դեռևս վերանորոգվել։ Եվ հնարավորություն տեսնում եք երկրորդ ճանապարհը Ջերմուկից Քյալբաջարի շրջան հատվածում, մոտ 40 կիլոմետր նախնական հաշվարկ կա, որը կարող է մեր համար երրորդ ճանապարհ լինել եւ խիստ դժվար խոցելի ճանապարհ, որովհետեւ գրեթե Հայաստանի կենտրոնի ամենաբարակ մասը լայնացնելու լուրջ հնարավորություն ունենում եւ կարող է անխափան գործել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Կդժվանամ ճիշտ ասած այդ ճանապարհների հետ կապված հարցերի մանրամասներին արձագանքել, կարծում եմ այդ հնարավորությունը կլինի երբ ոլորտի պատասխանատուն կներկայացնի նախանշված ծրագրերը այդ ուղղությամբ իրականացվելիք։ Միայն հարցի առաջին մասին հանրադառնամ, ամբողջությամբ կհամաձայնվեինք, եթե դրա հնարավորությունը լիներ, այսինքն մենք դիտարկել ենք, որ հաջորդ տարին բացառիկ է այն տեսակետից, որ դեռևս պարզ չի, թե երբ է մեկնարկելու վերականգնումը եւ ինչքան է տևելու այդ գործընթացը։ Հետևաբար մենք ստիպված ենք գնացել այն քայլին, որ ծախսերի որոշակի մակարդակ գնահատված շրջանակի համատեքստում պահելու համար պարտքի ներգրավմամբ իրականացվի։ Ստացվում է, որ պարտքը ավելի մեծ է, քան մեր հնարավորությունը կապիտալ ծախս իրականացնելու։ Իսկ կապիտալ ծախսերի մեջ կոնկրետ ճանապարհի հետ կապված շատ կամ քիչը կարծում եմ առիթ կունենանք քննարկելու, բայց նորից ուզում եմ ասել, եթե հանկարծ մեր կարողությունը թույլ տա մեզ ավելի շատ կապիտալ ծախս իրականացնել, ապա մենք կքննարկենք եւ կգտնենք լուծումներ, կարծում ենք, որ ֆինանսավորենք այդ կապիտալ ծախսերը, որովհետև դրանք չափազանց կարևորում ենք եւ համարում ենք, որ բանալին տնտեսական աճի պոտենցիալի բարձրացման դրա մեջ է։ Այսինքն չենք հանում դա օրակարգից, ուղղակի փորձում ենք լինել այնքան իրատես, ինչքան հնարավոր է։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք, Պոմբակասյան։ Պարոն Թունյան, համեցեք։ Պարոն Ջանջուղազյան, նախ շնորհակալություն ներկայացնելու համար մանրամասն։ Ես զուտ ուզում եմ ճշտող հարց տալ, հա, որ ամփոփենք։ Հիմա 2020 թվականի բյուջեն հոկտեմբերի փոփոխությամբ նախատեսում էր -6.8%, այսինքն 6.8% անոց անկում, 21 թվականի բյուջեի մեջ 20 թվականի նախատեսումը դարձել է 6%, այսինքն 0.8%-ային կետով բարելավելա ցուցանիշը, ճիշտ եմ հասկանում։ Եվ նաև եկամուտների մասով հարկային այստեղ նույնպես բարելավումներ կան։ Ուզում եմ այս հարցին պատասխան, եթե ճիշտ է այդպես, է ինչու է պայմանավորված, որ այս մի ամսվա մեջ ցուցանիշները համ հարկային եկամուտների մասով, համ տնտեսական աճի մասով բարելավեցին։ Շնորհակալ եմ։ Իրականում պատճառը ժամանակագրությունն է, հերթականությունը հակառակն է եղել, պարոն Թունյան, ոչ թե սկզբում փոփոխությունն է 20 թվականի նախաձեռնվել, այլ սկզբում նախագիծն է ներկայացվել, որի մեջ գնահատվելա ոչ թե բացակայել ռազմական գործողությունների հետևանքի գնահատականը, ու դրանով պայմանավորված կանխատեսվելա 20 թվականի համար 6% անոց անկում ռազմական գործողություններով, եթե հիշում եք, մենք 0.8% լրացուցիչ բացական ազդեցություն գնահատեցինք, որը մոտավորապես գնահատեցինք 75 միլիարդ դրամ ազդեցություն, 35 միլիարդ եկամուտների մասով եւ 40 միլիարդ ծախսերի մասով։ Ընդամենը ժամանակագրությունն է հակառակ, այսինքն ոչ թե բարելավվել է կանխատեսումը 21 թվականի նախագծի համար, այլ հետ է ընկել, այսպես ասած, այն հոկտեմբերին փոփոխված տարբերակից։
Այսինքն դրա համար հիմա ժամանակագրական առումով որ ոնց որ շփոթը առաջանում, տեղերը խախտվել են, ստացվում է մենք ավելի ուշ ընդունված նախագծով ավելի հինգ անխատեսում ենք դրել բյուջեի մեջ։ Հիմա վերջնական տարբերակով սրանք շտկվելու են այս ցուցանիշները, այսինքն վերջնական տարբերակով մենք ունենալու ենք այս հոկտեմբերին արված կանխատեսումներն ու ճշգրտված ցուցանիշները։ Ենթադրվում է, որ մենք մինչև վերջնական տարբերակը որոշակիություն պիտի ունենանք, համենայն դեպս մեր սպասումն այդպիսին է, այդ որոշակիությունը մեզ կարող է բերել փոփոխության անհրաժեշտության, բայց ուզում ենք հավատալ, որ այդ փոփոխությունը երկու տարվա հաշվառմամբ շատ էական պիտի չլինի, այսինքն ճիշտ այնպես, ինչպես ես երբ որ ներկայացնում էի համաշխարհային տնտեսական կանխատեսումների վերանայումների փոփոխությունները, եթե նկատեցիք, հունիսին արված կանխատեսումները 20 թվականի համար ավելի վատատեսական էին, և հետ, քանի որ բազան էլ նվազում է, ինքը ավելի լավատեսական էր 21 թվականի համար, բայց հոկտեմբերին արվածով ավելի շուտ տեղափոխություն էր եղել, քան թե գումարային առումով երկուսի մեջ էական փոփոխություններ առաջացրել։ Մոտավորապես այդպիսի սպասում էլ մենք ունենք։ Ես ձեզ շատ կարճ մի պատկերում ներկայացրեցի այդ գնահատականի փոփոխությունը, ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ ասեցի, որ դա աշխատանքային կարգով է, այն որ եթե հիշում եք, դա 15-րդ սլայդներ, որտեղ ներկայացված էր պետական բյուջեն սկզբից, ապրիլի փոփոխություն, միջնաժամկետ, հոկտեմբերի և հետո վերջում պետական բյուջեն, այդտեղ այդ ժամանակագրական իմաստով չէր այդ վերջում պետական բյուջեն, ուղղակի այդտեղ հոկտեմբերի փոփոխությանը համարժեք 21 թվի կանխատեսումը մոտարապես 6 տրիլիոն 598 միլիարդ է, որը ստացվում է, որ մոտ 122 միլիարդ դրամով ավելի ցածր է, քան բյուջեի նախագծի հիմքում դրած անվանական հնայի մեծությունն է, և 4-8-ի փոխարեն էլ 4-6% կանխատեսում, հիշում եք, որ ասացի, որ այդ մինուս չի էլ, այդ ուղղակի դրական կանխատեսումը, այս պահին ունեցած գնահատականը այդպիսին է, իսկ այս ընթացքում, եթե որոշակիություն առաջանա, մենք այդ չափով կարծում եմ կարողանանք ճշգրտել ցուցանիշները, եթե գնահատենք, որ դրա անհրաժեշտությունը կա, որովհետև հակառակ դեպքում անորոշության աստիճանի չփոխվելու պարագայում շատ էական փոփոխությունների գնալը չեմ կարծում, թե հիմնավորված կլինի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, այսպեսի հարց, տեսեք, 2020 թվականը կատաստրոֆիկ վատ տարի էր ու դեռ հարցը, թե ինչով է ավարտվելու։ Ես ենթադրում եմ, որ մեր բյուջեն հաջորդ տարվա պետք է լինի ավելի ռացիոնալ տարբերվող, ավելի տարբերվող, քան թե 2020 կամ 2019 թվականների բյուջեն էր։ Դա այդտեղից հարց է ծագում, ինչու օրինակ դեֆիցիտային մասի ավելացման հաշվին ավելի շատ ծրագրեր խթանող, օրինակ տնտեսության վերականգնման, ձեռներեցության խթանման կամ այլ ոլորտների խթանման ոլորտում չեն կատարվել։ Եվ մյուս հարցը, ձեր խոսքում նշեցիք, որ կա հարկային մուտքերի չապահովման որոշակի ռիսկեր, ես խնդրում եմ մի քիչ դրան անդրադառնալ ու ասել, ինչպես եք դա փորձում այդ ռիսկերը չեզոքացնել ու ինչ միջոցառումներ եք իրականացնում, այսինքն ձեր խոսքից ես չհասկացա այդ։ Համեցեք, շնորհակալ եմ։ Ծախսերի հետ կապված կարծում եմ բավականին մանրամասն անդրադարձանք, բայց տրամաբանությունը հետևյալն է, որ մենք չենք գնացել այն ճանապարհով, ինչը տրամաբանական կլիներ բացասական տնտեսական զարգացումների պայմաններում, այն է սահմանափակել որոշ ծրագրերի իրականացում։ Ճիշտ հակառակը, մենք պահպանել ենք այն մակարդակը ընթացիկ ծախսերի մասով, որը 2020 թվականի համար ստանձնել ենք, և կապիտալ ծախսերի հետ կապված էլ իրականացնում ենք կամ նախատեսում ենք իրականացնել այնպիսի ծրագրեր, որոնք գնահատվում է, որ իրատեսական են, ձեր նշած ուղություններով ծրագրեր պետք է իրականացվեն, թե չէ, դա արդեն կախված է ոլորտային առաջնահերթություններից։ Եթե դուք նայել եք իրականացվող միջոցառումները և համարում եք, որ դրանք բավարար չեն, դրանք կարող են քննարկման առարկա դառնել արդեն տվյալ ոլորտի հարցերը քննարկելիս, եթե կհամարեք, որ այս կամ այն ոլորտում կարելի էր ավելի շատ միջոցառումներ իրականացնել, քան կան։ Ընդ որում պետք է այդտեղ խնդրեմ, որպեսզի հաշվի առնվի նաև այդ հանգամանքը դրանք ընթացիկ ծախսեր են, թե կապիտալ բնույթի, որտեղ եթե ընթացիկ ծախսերի ավելացման ուղղությամբ լինեն առաջարկները, մեծ հավանականությամբ դրանք շատ դժվար է լինելու
տեղավորել բյուջեի մեջ, որտեղ ինքը այս շրջանակի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ինչ վերաբերում է հարկային եկամուտների ռիսկին, ապա հարկային եկամուտների ռիսկը միշտ է առկա, բայց ես ընդհակառակը ռիսկ այս դեպքում 20 թվականի համար դրական սպասումը նկատի ունեի, այսինքն ասում եմ ճիշտ է 1 տրիլիոն 320 միլիարդ դրամ է փոփոխված բյուջեով ենթադրվում, որ պետք է հարկային եկամուտներ հավաքվի, բայց մենք սպասում ենք, որ ավելին կլինի, քան 1 տրիլիոն 320-ը, որովհետև մեր հարկ վճարողների պատասխանատվությանը մենք հավատում եւ վստահում ենք, եւ հետեւաբար կարծում ենք, որ դրական զարգացում կունենանք այդ վերանայված բյուջեի համաձայնությամբ։ Իսկ մյուս տարվա հետ կապված ռիսկը նույնքան է, որքան տնտեսական զարգացումների եւ մակրոշրջանակի ռիսկն է, ընդ որում դա նույնպես մանրամասնված է։ Այդ եմ նկատի ունեցել, եթե դուք ուրիշ բան տեսակ եք իմ ասացի մեջ եւ լրացուցիչ մանրամասնելու կարիք կա, խնդրում եմ ասեք, շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոն Սիմոն։ Ոչ, պարոն Սողոմոնյան, շնորհակալություն եմ, պարոն Ջանջուղեզյան։ 15 թվականին COVID-ով պայմանավորված կառավարությունը մի շարք տնտեսական եւ սոցիալական միջոցառումներ իրականացրեց, կուզեի իմանալ 21 թվականին նույնպես նախատեսում է միջոցառումներ տնտեսական, սոցիալական եւ որքան են կազմում այդ նախատեսող միջոցառումների գումարը, որ պետքա ծախսվի, եւ երկրորդը, եթե հարկային եկամուտների մասով ըստ էության մինչեւ բյուջեի նախագծի կազմումը արդեն եղած 9 ամսվա արդյունքում տեսնում ենք եկամուտների հավաքագրումը մակարդակը ավելի բարձր քան կանխատեսվող հնարավոր համարում եք, որ 21 թվականին հարկային եկամուտների մասը վերանայվի բյուջեի նախագծում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հակաճյուղ ճգնաժամային միջոցառումներ մյուս տարի նախատեսված չի, որովհետև եթե նախատեսեինք, պետք է ասեինք, որ ճգնաժամը շարունակվում է եւ մենք այլ բյուջե պիտի ունենայինք։ Մենք ընդհակառակը հավատում ենք, որ վերականգնման տարի է լինելու, ուղղակի չգիտենք այդ վերականգնման պահը, մեկնարկը երբ է լինելու եւ ինչքան է տևելու վերականգնումը, հետեւաբար հակաճյուղ ճգնաժամային միջոցառումներ չենք կարող նախատեսել, մանավանդ որ այդ հակաճյուղ ճգնաժամային միջոցառումները նախատեսում են ճգնաժամի բնույթից կամ կարիքից ելնելով եւ ճիշտ հասցեականությունը որոշելով։ Հարկային եկամուտների կատարողականի համար ասացի, որ սպասումը մեր նույնպես այս տարվա համար դրական է, բայց արդյոք դա կարող է դառնալ առիթ, որպեսզի մենք հաջորդ տարվա հարկային եկամուտների վերանայում քննարկենք, թե ոչ, կարծում եմ, որ ոչ, որովհետև հաջորդ տարվա հարկային եկամուտները կախված են հաջորդ տարվա տնտեսական հնարավորություններից, եւ միայն այն հանգամանքը, որ այս տարի մենք ավելի շատ հարկային եկամուտներ ունենանք, քան փոփոխված բյուջեով նախատեսված է, դեռևս բավարար չի, որպեսզի մենք գնահատենք, որ առաջացել է անհրաժեշտություն վերանայելու, օրինակ, մյուս տարվա մեր տնտեսական աճի ցուցանիշը եւ հետեւաբար համախառ ներքին արդյունքի անվանական մեծությունը եւ հետեւաբար դրանից կախված նաեւ հարկային եկամուտների մակարդակը։ Ավելին ասեմ, ռիսկ ես ներկայացրեցի, որ գնահատվում է, որ մի փոքր էլ գերագնահատված է թե տնտեսական աճը, թե հարկային եկամուտները հաջորդ տարվա համար, կա այլ ընտրանքային տեսակետ 3.5% եւ հարկային եկամուտներն էլ ավելի պակաս, քան թե կանխատեսված է համապատասխանաբար, որովհետեւ նույն 1 տրիլիոն 500.9 միլիարդ դրամ մակարդակի վրա պահելը կնշանակի այս տարվա սպասվող ցուցանիշի հետ համատած հարկեր հնարաբերակցության 1%-ային գետի աճ, 3.5% տնտեսական աճի պայմաններում, որը գնահատվում է բավականին ռիսկային։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոն Սողոմոն։ Պարոն Մանուկյան, համեցեք։ Շնորհակալություն, նախ ցանկալի կլներ, որ ըստ հարկատեսակների հարկային եկամուտները մենք ստանանք, որտեղ օրինակ մենք միասին օրենսդրության փոփոխություն են կարել, որով որ հաջորդ տարվանից այլ ավելի անվազելու եկամտային հարկի եւ շահույթ հարկի ստեյության տոկոսադրույքը, եւ դրանից փոխող կուզենայինք գնահատենք, թե ինչ ա լինելու այդ եկամուտների տեսքով մուտքերը, հարկային մուտքերը, որպեսզի նաեւ հնարավորությունները կամ գնահատականները հասկանանք։ Այս առումով կա որոշակի գնահատական այս 1%-ային կետով նվազեցման ինչ այսպես հետևանքներ են ունենալու հարկային եկամուտների մասով, հարց 1, եւ հարց 2, հնարավորություն կա, որ ըստ հարկատեսակների մենք ստանանք նաեւ հարկային մուտքերի, այսպես ասած, կառուցվածքը։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Նախ։ Շնորհակալ եմ։ Մենք ունեցել ենք ժամանակահատված, երբ հարկային եկամուտները ծրագրավորվել են ըստ եկամտատեսակների։ Ավելին, եթե մի քիչ էլ հետ գնանք, ունեցել ենք ժամանակահատված, երբ որ դրանք ուղղակի պլանավորվել են, որովհետև ունեցել ենք պլանային տնտեսություն, բայց կանխատեսումների
փուլում, երբ որ արդեն այլևս պլանային տնտեսություն չունեինք եւ չէինք պլանավորում, թե որ ձեռնարկությունը ինչքան տնտեսավարումը իրականացնելու եւ ինչքան հարկ առաջացնելու, իներցիայով ինչ որ ժամանակ շարունակվել է պլանավորումը ըստ կանխատեսումների, որը գնահատվել է որպես ոչ արդյունավետ երկու պատճառով. Նախ, որովհետև գործնականում մեթոդաբանությունը ըստ եկամտատեսակների էապես ավելի թույլ է զարգացած, քան ոչ ըստ եկամտատեսակների կանխատեսման մեթոդաբանությունը, եւ երկրորդ, որովհետեւ բյուջեի մասին օրենքով ըստ տեսակի հաստատումը եկամուտների կամ նույնիսկ դրա գնահատումը խոշոր հաշվով շրջանակի տեսակետից ազդեցություն չի ունենում։ Ձեր արձի այն մասը, որը կապված էր կատարված փոփոխությունների հետ, իհարկե չափազանց կարևոր է, բայց երբ որ մենք այդ փոփոխությունները կատարում էինք, մենք օգտագործել ենք մեր ձեռքի տակ եղած տեղեկատվությունը, վիճակագրությունը, եւ գնահատել ենք, թե ինչ ազդեցություն ունի, կարող է ունենալ այդ փոփոխությունը, դրվիկաչափերի նվազման մասին է խոսքը, բայց մենք ձեր հետ միասին նաեւ այդ փոփոխությունը ուղեկցել ենք ակցիզային հարկի, պետական տուրքի առանձին դեպքերում եւ այլ պարտադիր վճարների այնպիսի վերանայմամբ, որպեսզի դրանց հաշվարկային ազդեցությունը լինի չեզոք։ Եվ այդպիսի մեթոդաբանություն, որ հնարավորություն տա գնահատել այդ փոփոխությունների ազդեցության փաստացի ցուցանիշները կամ փաստացի ազդեցությունները, գործնականում բացակայում է։ Եվ հետևաբար չունենք այդպիսի վերլուծություն, որը կբացահայտեր, թե փաստացի ինչա տեղի ունեցել։ Մենք որոշումը ընդունելուց ձեր հետ միասին գնահատել ենք դրա հնարավոր ազդեցությունը մինչ այդ ունեցած տեղեկատվությունը օգտագործելով։ Հետո ազդող գործոնները այնքան շատ են եւ այդ ազդող գործոնների կառուցվածքը այն արագությամբ է փոխվում, որ հնարավոր չի պրոյեկտել նախորդ ժամանակահատվածի վրա եւ այդ նույն տրամաբանությամբ բացահայտել նրա արդեն փաստացի ազդեցությունները։ Դրա համար ներկայացված է մի քիչ այլ տրամաբանությամբ կանխատեսումը, եթե ձեր հետ միասին մենք գնահատենք, որ եթե օրինակ ըստ եկամտատեսակների լիներ ներկայացված այդ կանխատեսումները, դա կբարձրացներ որակը ընդհանուր կանխատեսումների, ապա կարող ենք քննարկել, բայց այդպիսի տրամաբանությամբ չի այստեղ ներկայացված, մանավանդ որ այն տրամաբանությունը, ինչը որ ներկայացված է, իր համարժեք լինելը ըստ էության կարողացել է ապացուցել անցած ժամանակահատվածի վիճակագրության ուսումնասիրությամբ։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոնք։ Ուղղակի արձագանք ենք, որ կարծում եմ այո, որակապես կբարելավի, որովհետև ինքը հետևանք է, դուք տնտեսության կառուցվածքը ըստ էության գնահատում եք, դրա հիման վրա հնայի եւ ըստ էության գնահատական է հնչում, եւ դրանի արդյունքում էլ կարող ենք մենք քննարկել, օրինակ դենք գյուղատնտեսությունը այսքան տոկոս է գյուղատնտեսության, այսքան մասնավոր ըստ էության ավելացված արժեքի արժի վճարում, հետեւաբար այս հարկատեսակները այս ինչ ազդեցություն են կամ արդյունաբերությունն է աճելու այս մասով շահութարկի եւ եկամտային հարկի մոտեցումներ կա, դա նաեւ կհեշտացնի մեր կողմից հետագայում բյուջետային հսկողության իրականացման գործընթացները, որովհետեւ երբ որ շատ ընդհարական է, դա ավելի նվազեց մկով վերահսկողական գործիքակազմը, քան երբ որ ավելի կոնկրետացված է եւ նաեւ թիրախային ըստ եկամտատեսակների։ Արձագանքում եք։ Ուրտակ վստահ չեմ, որ այդ ինչ որ դուք ասում եք, այդ աղյուսակները ես տեսել եմ ժամանակին, վստահ չեմ, բայց որ դրանք ունեցել են բովանդակություն, որովհետև այդ ինչը որ ասում եք, այո, իհարկե, ջուղային կառուցվածքը տնտեսության շատ էական է, հարկման համակարգը նույնպես շատ էական է, եւ այդ ջուղային կառուցվածքի ու հարկման համակարգի համադրմամբ ենք դուրս գալիս որոշակի որոշումների, թե ինչպես իրականացնել, որպեսզի մեր պատկերացրած ուղղությամբ փոխվի տնտեսության կառուցվածքը, որպեսզի մենք այն ինչ որ հայտարարել ենք, որ ասում ենք ուզում ենք ունենալ բարձր արտադրողական եւ տեխնոլոգիատար ու ներառական տնտեսական աճ, ընդ որում այդ նույն ժամանակ չվնասելով շրջակա միջավայրը, ինչպես պետք է իր արտացոլումը գտնի, բայց դա միայն հարկերին չի վերաբերում ամենևին, դա ասենք վերաբերում է բոլոր կարգավորումներին, հետեւաբար առանձնացնել միայն այդ եկամտատեսակի, կոնկրետ որևէ եկամտատեսակի, ընդ որում դուք
ինքներդ մասնակցել եք այդ աշխատանքներին եւ հրաշալի պատկերացնում եք թե ինչ խնդիր է Իրանից ներկայացնում դասակարգումը նույնիսկ երբ որ մենք ուզում ենք հասկանալ թե այդ սուբյեկտը ինքը որտեղ է գտնվում տնտեսության ճյուղի տեսակետից եւ համադրենք իր կողմից կատարված հարկային վճարումների հետ ու փորձենք դրա հետ կապված վերլուծություն իրականացնել ու հասկանալ վերջին հաշվով թե այդ բոլորը իրար հետ ինչ արդյունք են գեներացնում եւ ինչպես կարող ենք դա օգտագործել որպեսզի որոշումներ կայացնենք թե որ ուղղությամբ որ կարգավորումը փոխվի ընդ որում էլի միայն հարկային եկամուտներին ներողություն հարկային կարգավորումներին չի վերաբերում հարցը այլ առհասարակ այդ միջավայրը կարգավորող բոլոր դրույթներին է վերաբերում հարցը Այդ նույնիսկ այդ դասակարգումը ինքն իրենից արդեն ներկայացնում է խոշոր խնդիր։ Եվ հետևաբար այդտեղ պետք է գնահատենք, եթե կարծում ենք, որ այդ ռեսուրսը իմաստ ունի այդտեղ ներդնել, ներդնենք։ Դրանից ստացվող արդյունքի տեսակետից նույն ծրագրային բյուջետավորման տրամաբանությամբ պետք է գնահատենք, եթե այդ ռեսուրսի տեղ ներդրումը արդյունքի տեսակետից արդարացված է, փորձենք իրար հետ ներդնել դա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, հարգելի գործընկերներ։ Չկան, պարոն նախարար, այս հարցի քննարկումը ավարտված է։ Եվ 2021 թվականի պետական բյուջեի վերաբերյալ կենտրոնական բանկի եզրակացություն ներկայացնելու համար հրավիրում եմ կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանին։ Համեցեք, պարոն Գալստյան։ Շնորհակալություն, հարգարժան նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ։ Ձեզ եմ ներկայացնում կենտրոնական բանկի եզրակացությունը Հայաստանի Հանրապետության 21 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ։ Նախ եւ առաջ նշեմ, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ եզրակացության կազման շրջանակներում կենտրոնական բանկն առաջնորդվում է բյուջետ ծրագրի միջնաժամկետ պարտքի կայունության ապահովման, հարկաբյուջետային քաղաքականության ուղղվածության և դիրքի, ինչպես նաև երկարաժամկետ աճին նպաստելու վերաբերյալ գնահատականների ներկայացմամբ։ Պարլամենտում գործընկերների հետ հանդիպումների ընթացքում այս հարցադրումները եղել են, թե ինչ հարցերի պետք է պատասխանի կենտրոնական բանկի եզրակացությունը բյուջեի վերաբերյալ, մեր նախնական դիտարկումների համաձայն առանձնացվել են հենց այդ երեք հիմնական շեշտադրումը պահանջող կտորները։ Ուստի այս սկզբունքների ներքո նախ կանրադառնամ 20 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կատարման գործընթացին։ 20 թվականին ՀՀ տնտեսական զարգացումներին կանրադառնամ հնարավորինս համառոտ, քանի որ նախ բյուջեի նախագծում այն ամենայն մանրամասնությամբ վերլուծվել եւ ներկայացվել է, բայց դա ներկա իրողությունների պարագայում, բացի այդ այս քննարկումը ինչ որ իմաստով ժամանակավրեպ է։ Ինչպես գիտեք, 20 թվականի առաջին 3 եռամսյակների ընթացքում տնտեսական զարգացումները, ինչպես ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում, պայմանավորված էին կորոնավիրուսի արագ տարածման հետևանքով արտակարգ դրության պահպանմամբ եւ դրա ներքո ընդունված տնտեսական սահմանափակումներով։ Այս պայմաններում ձևավորված տնտեսական խորը անկումը անկմանը նպաստել են եւ առաջարկի եւ պահանջարկի գործոնները։ Ընդ որում պահանջարկի նվազումն արտահայտվել է ընդհանուր մասնավոր ծախսումների զգալի կրճատմամբ, որը որոշակի մեղմվել է 20 թվականի մարտից կառավարության կողմից պետական աջակցության ծրագրերի իրականացման շնորհիվ։ Նման պայմաններում տարվա ընթացքում վարվող հարկաբյուջետային քաղաքականության ընդլայնող ազդեցությունը դրսևորվել է ինչպես հարկերի, այնպես էլ պետական ծախսերի մասով, ինչն արտահայտվել է պետական բյուջեի պակասուրթի եւ պետական պարտքի զգալի ավելացմամբ։ Այսպես տարվա սկզբին սպասվում էր 2.3% բյուջեի պակասուրթ, իսկ արդեն համավարակով պայմանավորված սեպտեմբերին սպասվում է 6.1% պակասուրթ։ Սա նշեմ, որ չի ներառում ռազմական դրությամբ պայմանավորված փոփոխությունները։ Հարկեմ համարում հավելել, որ մասնավոր ծախսումների վրա դրական ազդեցություն է ունեցել նաև դրամավարկային ընդլայնող քաղաքականության իրականացումը
ուղված պահանջարկի դանդաղման չեզոքացմանը միջնաժամկետ հատվածում գների կայունության ապահովման նպատակով։ Այսպես կենտրոնական բանկը հետևողական խթանողական քաղաքականության իրականացման ներքո տարվա ընթացքում 125 բազիսային կետով կամ 1.25%-ային կետով նվազեցրել է տոկոսադրույքը։ Այժմ անդրադառնամ 21 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ բուն եզրակացությանը։ Նախ նշեմ, որ կառավարության 21 թվականի մակրոտնտեսական կանխատեսումները բավականին մոտ են կենտրոնական բանկի կանխատեսումներին, ըստ որոնց շարունակվելու է համավարակի բացասական ազդեցությունների չեզոքացումը, արտաքին և ներքին պահանջարկի աստիճանական վերականգնումը, ինչպես նաև հարկաբյուջետային քաղաքականության սահուն կոնսոլիդացիայի և համարժեք դրամավարկային քաղաքականության իրականացումը։ Համաձայն պետական բյուջեի հիմքում դրված սցենարի 21 թվականի համար նախանշվել է ՀՆԱ-ի իրականաճի 4.8% մակարդակ, որը առաջարկի տեսանկյունից կարտացոլվի տնտեսության բոլոր ճյուղերի աճում։ Համախառն պահանջարկը ևս կվերականգնվի պայմանավորված թե ներքին սպառողական և թե ներդրումային ծախսերով, ինչպես նաև արտաքին պահանջարկի որոշակի վերականգնումը։ Ընդ որում գնահատականների համաձայն ներդրումների աճը պայմանավորված կլինի հիմնականում մասնավոր ներդրումների աճով։ Արտաքին պահանջարկի վերականգնման և տնտեսության արտահանելի ճյուղերի աճի պայմաններում արտաքին հատվածում կդիտվեն ներմուծման նկատմամբ արտահանման իրական աճի առաջանցիկ միտումներ, որի պարագայում ընթացիկ հաշվի բարելավումը կշարունակվի նաև 21 թվականին։ 20 թվականի ընդլայնող հարկաբյուջետային քաղաքականությունը կհաջորդի 21 թվականի որոշակի զսպող քաղաքականության իրականացումը, առաջնորդվելով միջնաժամկետ պարտքի կայունության ապահովման սկզբունքով։ Հարկ է սակայն նշել, որ ինչպես համավարակի և ռազմական դրության հետևանքների, այնպես էլ 20 թվականի պետական կապիտալ ներդրումների թերակատարումների ազդեցությամբ կդիտվի ներուժային համախառն ներքին արդյունքի որոշակի կորուստ։ Ուստեղ մի քանի շեշտադրում եմ ուզում անել իմ ելույթի ընթացքում, շեշտադրումներից առաջինը հետևյալն է։ Հետևաբար 21 թվականի համար կարևորում ենք ներուժային տնտեսական աճի արագացման ուղղված հարկաբյուջետային քաղաքականության իրականացման ապահովումը։ ՀՀ տնտեսության վերականգնման պայմաններում 21 թվականի հարկաբյուջետային քաղաքականության առանցքային ուղենիշը պետական բյուջեի պակասուրթի նվազեցման և միջնաժամկետում ՀՀ կառավարության պարտքի կրճատման համար պայմանների ապահովումն է։ Այնուամենայնիվ, տնտեսության վերականգնումը չխաթարելու և մակրոտնտեսական կայունությանը նպաստելու նպատակով 21 թվականին նախատեսվում է իրականացնել հարկաբյուջետային սահուն կոնսոլիդացիա, այդ թվում ևս 1 տարի օգտագործելով հարկաբյուջետային կանոնների համակարգով նախատեսված բացառիկ դեպքի կարգավորումը։ Նշված քաղաքականության ներքո գնահատվում է, որ 21 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի պակասուրթը ՀՆԱ-ի նկատմամբ կկրճատվի շուրջ 2%-ային կետով, փոքր զսպող ազդեցություն ունենալով համախառն պահանջարկի վրա։ Ուզում եմ շեշտադրել, որ սահուն կոնսոլիդացիան, չնայած պարտքի 60% սահմանային մակարդակը գերազանցելուն, բյուջետային համակարգի կանոնից շեղում չէ։ Սա հենց բացառիկ դեպքերի կարգավորման իմաստն է, և թե կորոնավիրուսային համավարակը, թե ռազմական դրությունը լիովին տեղավորվում են այս տրամաբանության մեջ։ Շեշտադրում համար 2. Հետևաբար բյուջեի սահուն, ոչ թե կտրուկ կոնսոլիդացիան համարում ենք մակրոտնտեսական առումով խելամիտ։ 21 թվականին տնտեսության վերականգնման և ստվերի կրճատման ուղղված վարչարարության շարունակական իրականացման արդյունքում գնահատվում է, որ 21 թվականին հարկերը ՀՆԱ-ում կաճեն 0.6%-ային կետով, արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտները համախառն պահանջարկի վրա կունենան զսպող ազդեցություն։ 21 թվականի զսպող հարկաբյուջետային քաղաքականությունն արտահայտվելու է նաև պետական ծախսերի ոլորտում, ընդ որում ՀՆԱ-ում ծախսերի նվազումը պայմանավորված է և ընթացիկ, և կապիտալ ծախսերի ՀՆԱ-ում տեսակարար կշիռների նվազմամբ։ Շեշտադրում համար 3. Կապիտալ ծախսերի ուղղությամբ կարևոր ենք համարում միջնաժամկետ հատվածում հարկաբյուջետային կանոնի շրջանակներում դրանց ծավալների ավելացումը, ինչպես նաև կապիտալ ներդրումների արդյունավետության և կատարողականի աճը, որպես երկարաժամկետ ու առողջ տնտեսական աճի ապահովման գրավական։ Այսպիսով 21 թվականին թույլ զսպող հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում
նախատեսվում է հնայում ՀՀ կառավարության պարտքի ընդամենը 1.7%-ային կետով կրճատում։ Պարտքի բերրի նման աստիճանական կրճատումը համահունչ է միջնաժամկետ հատվածում պարտքի կայունության ապահովման, Հայաստանի Հանրապետության կառավարության որդեգրած սկզբունքներին և համաձայն գնահատականների միջև միջնաժամկետ հատվածում է նախանշվում պարտքի հնա հարաբերակցության նվազումը 60% շեմային ցուցանիշից։ Դիտարկում համար 4. Նման պարագայում եւ առավել եւս ներկա մարտահրավերների պայմաններում կարևորում ենք ծախսերի կառուցվածքի բարելավման եւ եկամուտների ավելացման ուղղված հետեւողական քայլերի իրականացումը։ Միաժամանակ շեշտադրելով երկարաժամկետ տնտեսական աճի համար անհրաժեշտ խթանների ապահովման անհրաժեշտությունը։ Ամփոփելով կարող ենք արձանագրել, որ 21 թվականի համար նախանշվող հարկաբյուջետային քաղաքականության արդյունավետ իրականացումը զուգակցվելով կենտրոնական բանկի կողմից համարժեք գործողություններով գներ և ֆինանսական կայունության ապահովման հետ կնպաստի երկարաժամկետ տնտեսական աճի համար ամուր հիմքերի ստեղծմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, անցնենք հարց-պատասխանի փուլ։ Ես երկու հարց ունեմ։ Առաջինը, այդուհանդերձ բոլոր զեկուցողները բնական է անդրադառնում են իր խոսքում այն հարցին, որ ռազմական դրության պայմանավորված ռիսկեր արտացոլում, եւ պարոն Ջանջուղազյանը իր խոսքում նաեւ ներկայացրեց հոկտեմբերի սկզբին բյուջեի փոփոխություններով պայմանավորված ցուցանիշները նաեւ ինձ հետաքրում է կենտրոնական բանկի դիրքորոշումը, արդյոք միայն այդքան փոփոխություններ անելով հոկտեմբերի սկզբի դրությամբ առկա, որից հետո բնականաբար նոր ռիսկերը ի հայտ են եկել եւ դրանք խորացել են, արդյոք անհրաժեշտ չեք համարում դրանց վերանայումը ավելի իրատեսական բյուջե ունենալու համար նաեւ այսօրվա եւ կարծում եմ նաեւ մինչեւ բյուջեի վերջնական հաստատումը տեղի ունեցող իրողությունները եւ բոլոր հանգամանքները հաշվի առնելով այդ մասով, այսինքն ձեր գնահատականը, եւ երկրորդը, եթե ձեռքի տակ ունեք գնահատական, որքան է գնահատվել կենտրոնական բանկի կողմից գոնե այս պահին հնային ներուժը մյուս տարվա համար եւ հնայի ճեղքի գնահատական ունեք թե չէ այս պահին։ Ճիշտն ասած, մեր վերջին հանդիպման ընթացքում մենք կենտրոնական բանկում հանգամանալից քննարկում ենք իրականացրել, իհարկե հաշվի առնելով են բոլոր անորոշությունները, որոնք առկա են կապված պատերազմական կամ սահմանում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Վերանայվել է կենտրոնական բանկի կողմից պոտենցիալ հնան նվազման ուղղությամբ, որի արդյունքում կենտրոնական բանկը որդեգրել է որոշակի քաղաքականություն, բայց պետք է հաշվի առնենք, որ կան նաև այլ նպաստող կամ խանգարող գործոններ, որոնք կենտրոնական բանկին թույլ չեն տալիս լինել ագրեսիվ, ավելի ագրեսիվ, քան կենտրոնական բանկը երևի թե կցանկանար ստեղծված իրավիճակում։ Ինչ վերաբերում է տնտեսական աճի կանխատեսումներին ռազմական դրության հետ, ես արդեն 3-7 օրը հայտարարել եմ, որ մեր գնահատականների համաձայն ռազմական գործողությունների արդյունքում մենք կարող ենք ևս 1% հնակորցնել տարվա կտրվածքով։ Ինչ վերաբերում է կառավարության ծախսերի եկամուտների և բյուջետավորման գործընթացի վերանայումներին, կարծում եմ դա կառավարության գործիքակազմի ներքո է, և եթե կենտրոնական բանկին ներկայացվի իրենց կողմից որոշակի առաջարկություններ, որոնք հաշվի կառնեն ստեղծված իրավիճակը և ապագա զարգացումները, մենք անպայմանորեն դրան հաշվի կառնենք մեր հետագա գնահատականների և գործողությունների մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան։ Ես հիշում եմ, իհարկե, կենտրոնական բանկի հնչեցրած գնահատականը 7% է, և կառավարության վերջին գնահատականը հոկտեմբերի սկզբի դրության 6-8% է։ Այդուհանդերձ, նույնիսկ այդ հանգամանքները հաշվի առնելով, կարծում եմ վերանայման անհրաժեշտություն լինելու է։ Եթե ձեռքի տակ ունեք, խնդրում եմ հնչեցնել հնա ներուժը և հնա ճեղքը այս պահին։ Իրանք, ճիշտն ասած, այս պահի դրությամբ ձեռքիս տակ այդ թվերը չունեմ, պարոն Խաչատրյան, որովհետև իրանք չդիտարկվող ցուցանիշներ են, որոնք մեր գնահատականներն են ըստ էության, այլ ոչ թե իրական ցուցանիշներ, բայց ամեն դեպքում ես ձեզ այդ ցուցանիշները կուղարկեմ, ոչ միայն այդ ցուցանիշները, այլ նաև այն գործիքակազմը, որի ներքո մենք գործում ենք։ Շնորհակալություն։ Հարցեր, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան։ Պարոն Գալստյան, այս հարցի քննարկումը ևս ավարտվեց, խնդրում եմ անցնել կենտրոնական